ճշտված պլանը եւ փաստացի կատարողականը կազմել է 1 տրիլիոն 926 միլիարդ, որը նախորդ տարվա ցուցանիշը գերազանցում է 339.1 միլիարդով, իսկ 22 թվականի բյուջեի սկզբնական պլանը գերազանցում է 82.1 միլիարդով կամ 4.5%-ով, նախորդ տարվայից ավել էր 21.4%-ով։ Վերակազմակերպման դեպքերն են, երբ որ իրավահաջորդի բանկային հաշվին կարող է փոխանցվել լուծարման դեպքում կազմակերպության մասնակիցների անհատ ձեռնարկատիրոջ եւ նոտարի դեպքում իրենց կարգավիճակը կորցնելուց հետո որպես ֆիզիկական անձ իրենց հաշիվներին եւ պետական ոչ առևտրային եւ համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների դեպքում համապատասխան գանձապետական հաշիվներին